Ես համոզված եմ, որ մորաքույրս կարողացել է նենց անի, որ այդ բացերը լրանան, որովհետև հա, 9-10 տարեկանը ինքը տենց շատ փոքր տարիք չի, բայց համենայն դեպս մտածում եմ, որ փոքր է ու իմ մեջ կարիքը, կարոտը, այդ վիճակները ես շատ կարող եմ քիչ տարօրինակ հնչի, բայց քիչ եմ զգացել։ Ես միշտ իրան սենց հիշել եմ որպես լուսավոր կետ ու շատ համակերպված այդ ամեն ինչին։ Այ հենց այդ եմ ասում։ Երևի ինքն է, հա, նենց արել, որ այդ ամեն ինչը ավելի հեշտ ընթանա, ինչ որ սենց տրավմատիկ ինչ որ բան իմ մեջ չի մնացել։ Ավելի շատ հետաքրքիր բան ասեմ, երևի իմ բնույթից է գալիս, մնացել է դա նրանով, որ ես միշտ ոնց որ ընկերներիս հետ համեմատական էր միշտ իմ գլխում գնում ու կաշկանդվում էի, թե իրանք ինչ կմտածեն այդ բա։ Օրինակ, երբ որ դպրոցում էինք լինում ու պիտի գրեինք իմ մայրիկը մարտի 8-ին ինչ որ շարադրություն, հա, սենց միշտ ես ոչ թե նեղվում էի, ասում էի, վայ, ես չունեմ մայրիկ, չկար իմ մոտ դա։ Ես ավելի շատ նեղվում, ասում էի, վայ, հիմա երևի երեխեքը բան կանեն, կասեն, վայ, Միշելը տեսնես, հո չի նեղվում։